Բաքվի փախստական եմ, դեղից փախել եմ, նորից Ղարաբաղից եմ բախել, արդեն հոգնել եմ։ Եթե պահը եկել է, որ մեզ դուս հանեն, մենք դուս կգանք, որտեղ այսքան ժամանակ ես մարդիկ մեզ պահել են։ Բայց ուր գնանք, եթե գնալու տեղ չունենք։ Ազգակցական կապ չունեն, բայց նման են ճակատագրով։ Պատերազմը խաչեց այս ու նրանց նման հազարավոր արցախցիների ճակատագրերը։ Արցախի բնակիչներից շատերը ստիպված եղան թողնել տունն ու տարիների վաստակը, ապաստան գտնելով Հայաստանի տարբեր անկյուններում, այս դեպքում Զեյթունի ուսանողական հանրակացարանում։ Այստեղ տղես ակնո, աղջիկս, ես ամուսինս, ինչ անենք, տեղ չկա, իրար կող Տիկին Սիլվան ջրականում էր բնակվում ամուսնու ու 5 երեխաների հետ։ Դուստրը ցույց է տալիս ադրբեջանցիների հրապարակած տեսանյութը, որտեղ իրենց տունն է երևում։ Սա սեփական օջախը տեսնելու միակ հնարավորությունն է։ Հանայ մեր տունը։ Նու դոշակը դրել ավրեն։ Ինչ անեմ։ Սաղ թողնա, դե էտի Ֆրանսիա հայերն են սարքե, որպես ինձի 5 երեխա է Բակո Սահակյանն է տվել։ Այդքան տղեկը, որ զոհվել է մեր աչքին տուներ չէր եմ, այդքան զոհերից, ինչ անեմ։ 5 երեխաներից հիմա միայն 2-ն են իրենց հետ բնակվում Զեյթունի հանրակացարանում, մեկն ամուսնացած է, 2-ին էլ ստիպված թողել են բարեկամուհու տանը, փոքրիկ այս սենյակում չէին տեղավորվի, երբ այստեղ եկան սենյակների վիճակն անմխիթար էր, վերանորոգվեց ՄԱԿ-ի աջակցությամբ։ Անորոշ վիճակ, մեր տարածքները թուրքի ձեռնա, գյուղապետը ասեց, դուրս եկեք, լավ կլինի, հետ կդառնանք։ Ես էսենց դուրներ եմ բաց թողել, էսենց թողել դուրս եմ եկել։ Ու այսպես անորոշության մեջ արդեն 1 տարի է ապրում են Արցախից տեղահանված 6 ընտանիքները։ Դժգոհություն չունեն, գլխներին ծածկ կա, բայց շուտով դրսում հայտնվելու վախը հանգիստ չի տալիս։ Հանրակացարանը ուսանողական է, այն ազատելու մասին խոսակցություն արդեն եղել է, թեպետ շամկետներ չեն նշել։ Հետո տեսնենք էլ ինչ կլինի։ Արցախցիները տեղավորվել են հանրակացարանի 6-րդ հարկում, նկարահանման պահին հարկով 1 գազոճախին եռացող ճաշի հոտն էր տարածվել։ Սենյակներում խոհանոցի բացակայությունը ընդհանուր միջանցքի հաշվին լրացնող հարևանները նաև հոգսերն են միասին կիսում, մինչև թունելի վերջում լույս կտեսնեն։ Արդեն աշկրները վախեցա, դուք չեք պատկերացնում, ինչ կռիվա եղել է, դուք չեք պատկերացնում, ապրելի կռիվը տեսել եմ, էմի կռիվը, 90-ական թիվի կռիվը տեսել եմ, շատ ահավոր էր, որտեղ մենք չենք կարող իմանում, թե ես ինչա կատարվում, հոգնել եմ, իրոք, որ արդեն ես ինքս հոգնել եմ, ախր տուն, տեղ, երեխեքս հավաքված, բոլոր իրար մոտ, հենա տղաս բժիշկա եղել, բենի ռազմաբժիշկա կա, աշխատանք ճարելու համար, գնաց Ռուսաստան։ Տիկին Այդան ամուսնու ու որդու հետ ջրականի զորամասում էր աշխատում։ Պատերազմի օրերին ստիպված են եղել վիրավորների հետ միասին դուրս գալ ու Երևան տեղափոխվել։ Նահանջի հրաման էին ստացել։ Պայմաններին հարմարվել են, ապրում են առանց ապագայի մասին պատկերացում ունենալու։ Տիկին Այդան ման եկավ ու գտավ բաց նամակը, որ հանրակացարանի հարևաններով գրել էին վարչապետին, երբ տարածքն ազատելու մասին լուր էին ստացել, բայց այդպես էլ չուղարկեցին, որովհետև հեռանալու պահանջն էլ անորոշ ժամանակով չեղարկվեց։ Ծնողների հոգսից ու մտածմունքից անտեղյակ տան փոքրիկները խաղով են տարված։ Մայրը Տաթևն էլ ստիպված է լինում մոռանալ դժվարությունների մասին ու ժպտալ երեխաներին։ 4 անչափահաս երեխաների ամուսնուս Կեսրայրի ու Սկեսրոջ հետ ավան վարչական շրջանում գտնվող գիշերօթիկ դպրոցում են տեղավորվել։ Հա, այսինք այսինց շկաֆերը էլի ամուսնուս ընկերներն են տվել, այսինց դարակներ են, քան որ մեր աման չաման այսին ոչի բան որ չենք հասցրել, իրենք ինչով կարացնեն ժողովուրդը ամեն ինչով օգնել են, էլի խաղանոցն է, գիճելի խառնը, այսինց էլի ընդհանուր օգտագործելու, այսի դպրոցն է տվել, ամեն ինչ դպրոցին է, ստեղ ինչ որ տեսնում եք, սաղ դպրոցին է, պատուհաները նորից փոխել են։ Միայն շնորհակալության խոսքեր լսեցինք այս ընտանիքում, ասացին գոհ են բոլորից, օգնել են ամեն ինչով, միայնակ չեն թողել խնդիրների հետ, կապրեն այնքան, որքան թույլ կտան։ Եթե դուրս գալու պահանջ լինի, դուրս կգան կրկին շնորհակալ լինելով, բայց թե ուր կգնան չգիտեն, տունը, ավտոմեքենան, ամեն ինչ թողել են Շուշիում։ 23-ին տղես ծնվել էր, 26-ին դուս էին գրել, դե 27-ին արդեն տանն էի, դենց, հա մի քանի ժամ երևի, եկանք տուն։ Դե հավաքվել էին հարազատներով, ուրախացել են կահագին։ Հենց առավոտն է սկսվեց ժամը 7-ին, սկիսորս տագնապով
կռիվը սկսվել է։ Զինվորական ամուսին նան միջապես ճակատ է շտապել երիտասարդ մայրը երեխաների հետ Երևան, սկեսուրն էլ դստեր հետ ապաստարան է տեղափոխվել։ Հարցնում եմ, թե ինչ են հասցրել իրենց հետ վերցնել տնից դուրս գալիս։ Իր մի բան էլի, որ ընդդեմ դուրս եք հանել։ Ոչ մի բան։ Էսո։ Իտենց հիշորեր է եղել։ Իմ կոշիկներն ապա ես չգիտեմ որտեն, պա հիմա շատ կոշիկներ ունեմ, բայց դե այն իմ ակած կոշիկներ չեմ ուզում շպրտեմ։ Այն հուշուշվա շուշված հողնա վրեմ, նա ոչ շպրտեմ։ Մեր աջալը, տան վկայականը ու տան բանալիները։ Իրեք ո՞ր։ Ապաստրանում են եղել այս աջալով։ Այս աձյալով է փախել են, որպես հիշողություն իրենց տանից այս աձյալն, վսյա։ Վսյա։ Տիկին Ալանն էլ հարևանությամբ է բնակվում, պատերազմի օրերին հիվանդանոցում էր նոր էր վիրահատվել, բայց նրան արագ Երևան են տեղափոխել, հիվանդանոցները վիրավորներին էին սպասարկելու, այն ինչ տեսավ այդ օրերին ոչ կարողանում է մոռանալ, ոչ էլ հիշել է ուզում։ Ահա որ էնի տղան, որ բավջի նասիլկայի վրա նստած, տկլուր, չեմ ուզում հիշել։ Հայաստանում վերջին տվյալներով 20,000-ից ավելի արցախցի է բնակվում, որից 6,180-ը անչափահասներ են։ Արցախում նաև բնակարանաշինական ծրագրեր են իրականացվում։ Առաջիկա 3 տարիներին հնարավոր կլինի բնակարանով ապահովել բոլոր տեղահանված ընտանիքներին։ Մինչ այդ տեղահանված բնակիչները աջակցություն են ստանում Հայաստանում բնակվելու համար։ Վերջին ծրագիրը հաստատվեց օրեր առաջ։ Անշարժ գույք կորցրած քաղաքացիները կստանան ֆինանսական նոր աջակցություն։ Հայտերի գործընթացը կսկսվի առաջիկայում։ Կտրամադրվի 50,000-ական դրամ երեխաներին և առաջի երկրորդ խմբի հաշմանդամներին, այսպես համեմատաբար խոցելի հասարակության մեր անդամներին, և մյուս քաղաքացիներին 25,000-ական դրամ։ Ընդ որում յուրաքանչյուրին է սա տրամադրում։ Հաստատվել է նաև Ղարաբաղից տեղահանված փախստականի իրավիճակում գտնվող և Հայաստանի կացարաններում բնակվող ընտանիքների բնակարանների վարձակալության սուբսիդավորման ծրագիր։ Նրանց միջև 4 ամիս ժամկետով ամսական 68,000 դրամ կտրամադրվի բնակարանների վարձակալության գումարը փոխհատուցելու կամ վճարելու նպատակով։ Աջակցության ծրագրերը շարունակական են, մինչև որ բոլոր արցախցիները բնակարանով կապահովվեն Արցախում։